Միայն Հայաստանի ներքաղաքական կյանքը չէ հայտնվել նախկին ներկա դիսկուրսի շրջապտույտում։ Պարզվում է, Հայաստանում մարդիկ միայն հիմա են բարձրաձայն ասում, որ խաղություն են ուզում։ Նախկինում մարդիկ լուր են բողոքել պատերազմի դեմ։ Եվ այդ բողոքի արտահայտման ձևը եղել է արտագաղթը։ Հայտնի ճշմարտություն է, որ հազարավոր մարդիկ պարզապես անձայն հեռացել են երկրից, երբ նրանց որդիները դարձել են դեռահաս։ Թե ինչու էր այդ բողոքը այսպես ասած լուր, ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանը նաև դրա բացատրություն ունի։ Հատվածը նորից խաղությանը նվիրված Երևանյան մրցանակաբաշխության ժամանակ նրա ունեցած ելույթից է։ Որովհետև մեր հանրության մեջ երկար տարիներ խաղաղության մասին խոսողներին վիրավորական իմաստով անվանում էին ռոմանտիկներ, պացիֆիստներ, պիտակն էին կպցնում խաղաղության խոսքը և պահանջը նույնականացնելով պարտվողականության, թուլության և հարմարվողականության հետ։ Իսկ այդ ընթացքում գրեթե բոլոր կրթական, քաղաքական, հասարակական, փորձագիտական և մեդիա հարթակներում արմատավորվում էր մեկ ճշմարտություն՝ առավելապաշտական։ Հասարակություններին խաղության նախապատրաստելու թեզը 2018 թվականից ի վեր է առաջ եկել։ Ղարաբաղյան հիմնահարցի մասին Հայաստանի վարչապետի ու արտգործնախարարի ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների վերջին երկու տարիների գրեթե բոլոր հայտարարություններում ու ելույթներում կարելի է այն հանդիպել, բայց ոչ ասենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի։ Անգամ Արցախյան պատերազմից հետո, երբ տեսանք, թե ինչ է լինում, երբ կողմերից մեկը խաղության է պատրաստվում մյուսը պատերազմի, հայաստանյան ներկայիս իշխանությունները հավատարիմ են մնում այդ թեզին, Բաքուն էլ իր քաղաքականությանը։ Ու ստացվում է, Ադրբեջանը Զանգեզուրը պատմական ադրբեջանական տարածք է հայտարարում, Հայաստանն էլ Արցախի կորցրած տարածքները վերադարձնելուց հրաժարվում։ Նույն ինքը Լենա Նազարյանն է հրադադարի հաստատումից մեկ ամիս հետո անուղակի կերպով այդ մասին հայտարարել։ Հիմա տարբեր փորձագետներ, գործիչներ ասում են, որ մենք մի քանի տարի խաղաղ կապրենք, կհզորանանք, կզինվենք, հետո մեր փայ, մեր բաժին հաղթանակը կունենանք։ Կներեք, ես այս մտածողությունը համարում եմ հետադիմական և վնասակար, և ուզում եմ, որ նրանք մատով ցույց տան, թե ում 18 տարեկան, որդու հաշվին են ուզում այդպես վարվել։ Լենա Նազարյանն իր վերջին ելույթում ընդունում է, որ խաղությունը երկկողմանի է լինում, բայց և ասում է, երկու կողմերից մեկն էլ ի վերջո մենք ենք։ Մեր խոսքը կարող է անկախ ու տարբեր լինել մյուս կողմի ատելության ու թշնամանքի քարոզից, որովհետև ես հավատացած եմ, որ ատելությունն ու դրա քարոզը չի, որ բարձրացնում է մեր հանրության ու պետության ինքնապաշտպանության ներուժը։ Որովհետև չատել չի նշանակում պարտվել, չատել չի նշանակում թույլ լինել, չատել չի նշանակում հարմարվող լինել։ Հանրությունից էլ խորհրդանի փոխոսնակն ուզում է հետևյալը՝ քաղաքական իշխանության առջև դնել բարձրաձայն ու հաստատական պահանջ, բոլոր չլուծված հարցերը լուծել բացառապես խաղ ճանապարհով։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։